finanszírozni egy pajzsom, sokat. Én volt ez? Ilyen rövök után lesz, hogy bejött így. David, սրանում ժող ինստիտութը, հետաքրքրել դինում իկան տարբեր բոլորդներով, ռաջայի մաղորդավար կաշխատին ու ես գիտեմ ապավորում, զբոսավար սկսնան նախաձերությունի։ Շատ դեմ մանի տենք է դախնությանաչում ենք, դեմ իստենք գրին անչական որմատով, եթե ընթացիկ հարցեր ունենա, կնդրեմ սիրով պատրաստում պատասխանել, մամ ծրագիրը մեր ներկայացնեմ, մենք եսօր իրականում ներկայացնենք ձեզ ոչ միայն ուսուցիչ լինելու հնարավորություն ու կամ աշխատանքի հնարավորություն, այլ շատ ավելի հետաքրքիր մի առաջարկ ունենք, որը կփոխի ոչ միայն ձեր կյանքը, այլ նաև շատ ու շատ երեխաների, ովքեր ապրում են Հայաստանի գյուղերում ու ունեն որակյալ մասնագետների կարիք։ Երևի գիտեք, որ Հայաստանի գյուղերում ամեն դեպքում կրթության որակը մի քիչ զիջում է քաղաքների դպրոցներին, տարիներով մասնագետներ չեն ունենում, այդ պատճառով երեխաները տարիներ շարունակ ունենք չեն սովորում քիմիայի այն պատճառով, որ չունեն քիմիայի դասատու։ Մենք ուզում ենք փոխենք այդ անարդարությունը ու հավատում ենք, որ բոլոր երեխաները ունեն իրավունք ստանալ գերազանց կրթություն, անկախ հանգամանքից, որտեղ են ծնվել, ինչ ընտանեկան պայմաններում, որ համայնքում եւ այլն։ Տեսեք, որպես խոսքս ավելի պատկերավոր դարձնեմ, տեսեք, նայեք այս գիծը, որ տեսնում եք, սա մեր երեխաների ապագան է, եթե հիմա 5-10 տարի հետո ոչինչ չարվի, այս պատկերն ենք ունենալու շատ մոտ ապագան, սա երեխաների զարգացման ամենա, ինչպես տեսնում եք, ինքը շատ խոստումնալից չի, բայց մենք ունենք այլընտրանքային տարբերակ, ու այս կապույտ գիծը այլընտրանքային տարբերակն է, որը մենք առաջարկում ենք մեր երեխաների համար։ Տարբերությունը ահելի է, ու այդ տարբերությունը այդ փոփոխությունը սկսում է այն ժամանակ, երբ մենք ենք միջամտում։ Հիմա բացատրենք հետամերը պեսա իրականանում։ Մեր նպատակը, հիմնադրամի նպատակը ստեղծել այնպիսի Հայաստան, որտեղ բոլոր երեխաները անկախ են հանգամանքից, որտեղ են ծնվել, ինչ հանգամանքներ, ինչ սոցիալ-տնտեսական պայմաններում, ունենան իրավունք ստանալ լավ կրթություն ու հավատան իրենց ուժերին, հավատան, որ կա հետաքրքիր հնարավորություններ ապագան դպրոցից հետո, որ կարող են իրենք շարունակել իրենց բարձրագույն կրթությունում շատ մեծ բարձունքների հասնել, որովհետև շատ երեխաների մեջ տարեկան հիրազելու ունակությունը մարած է լինում ու իրենք մտածում են, որ միևնույն է դպրոցից հետո իրենց ոչ մի հետաքրքիր բան չի սպասվում, բայց մենք հակառակն ենք ապացուցում։ Ինչ ենք անում մենք, մենք հավաքագրում ենք երիտասարդ մասնագետների ամենատարբեր մասնագիտություններով, գործում ենք մեր գործընկեր դպրոցներ, որտեղ կա այս մասնագիտության ուսուցչի կարիք։ Այդ այո, նաև այցելելով Գյումրի, նպատակներից մեկը հենց գյումրեցի երիտասարդներին այդ ծանոթացնել այս հնարավորության մասին, որ իրենք կարող են գալ, շարունակել իրենց մանկավարժական գործունեությունը, եթե ցանկությունն են, ու նաև շատ ու շատ հետաքրքիր հնարավորություններ ձեռք բերել կարիերայի զարգացման տեսանկյունից, դրա մասին խոսեմ ես։ Տեսեք, հիմա արագ խոսեմ, թե ինչու են երիտասարդները ընտրում դասավանդիր Հայաստանը որպես այլընտրանքային տարբերակ շարունակելու ենք ուղին։ Առաջինը մասնագիտական աճի հնարավորությունն է, դառնալով ծրագրի մասնակից դուք ստանում եք վերապատրաստում 5 շաբաթյա ինտենսիվ կուրս են կացնում տեղի և ախասամանյա մասնագետների միջոցով, ովքեր ձեզ այդ 5 շաբաթվա ընթացքում տալիս են բոլոր հնարավորությունները ու հմտությունները, որոնք անորոշ են ձեզ սեպտեմբեր 1-ին պատրաստ դասարան։ Իհարկե դրանով ոչինչ չի սահմանափակվում, երկու տարի